Երկրապահ կամավորականների միության նախագահ ազգային ժողովի պատգամավոր Ցասուն Միքայելյանն է վիրավորվել։ Նրա վիճակը գնահատվում է կայուն, կյանքին վտանգ չի սպառնում։ Այս պահին Հայաստանի մի խումբ քաղաքացին Ռուսաստանի դեսպանատան մոտից մաքի գրասենյակի ուղությամբ քայլերթ են իրականացնում։ Նրանք հնչեցնում են ազատ եւ անկախ Արցախը ճանաչելու կոչեր։ Արցախի արտակարգ իրավիճակների նախարարությունից տեղեկացնում են, որ հոկտեմբերի 18-ի լույս 19-ի գիշերը մղված մարտերին զուգահեռ Ադրբեջանը հերթական անգամ խախտել է հրադադարի մասին պայմանավորվածությունը, կրակ է բացել Արցախի խաղաղ բնակավայրերի ուղղությամբ, տիրախավորել քաղաքացիական օբյեկտներ։ Մասնավորապես հրթիռակոծվել են Մարտունի քաղաքը, Քաշաթաղի շրջանի Ուռեկան, Իշխանաձոր, Այգեհովիտ և Ուրգավան համայնքները։ Ուժասների և վնասների մասին տեղեկությունները ճշտվում են։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը շարունակում է մարդասիրական օգնության կազմակերպումը 7-24 ռեժիմով։ Հոկտեմբերի 1-ից հումանային տարբերներով Արցախը ուղևորվել 40, իսկ դեպի Հայաստանի տարբեր բնակավայրեր 107 բեռնատար։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 766 նոր դեպք, 10 մարդ մահացել է։ Հոկտեմբերի 19-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 65460 դեպք, որոնցից 48208 առողջացած, 1091-ը մահվան ելքով։ Ի դեպ, Վրաստանում էլ արձանագրվել է կորոնավիրուսով վարակման 1186 նոր դեպք, և ընդհանուր առմամբ գրանցված դեպքերի թիվը հասել է 18663-ի։ Ապաքինվել է ևս 278 պացիենտ, 3 Վրաստանում արձանագրվել գրվելեր կորոնավիրուսով վարակման 1192 դեպք։ Արյունաբանական կենտրոնը հայտնում է, որ կրկին անհրաժեշտ է առաջին կարգի դրական արյուն։ Կենտրոնը արյան նշված կարգ ունեցող անձանց խնդրում է ամեն օր 9-ից 13-ը մոտենալ արյունաբանական կենտրոնի արյան բանկ անձնագրով։ Հարավային ուղությամբ ծանր մարտերը շարունակվում են։ Պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը հայտնում է, որ հյուրային ստորաբաժանումները մաշում են հակառակորդին։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը ահազանգել է, որ հոկտեմբերի 16-ին Ադրբեջանի զինված ուժերի մի զինվորական զանգահարել է հայ զինծառայողի հարազատ եղբորը և տեղեկացրել, որ նրա եղբայրը գտնվում է իրենց մոտ, իրենք կտրել են եղբոր գլուխը, իսկ լուսանկարը տեղադրելու են համացանցում։ Դրանից հետո զանգից մի քանի ժամ անց սպանված զինծառայողի լուսանկարը եղբայրը հայտնաբերել է նրա սոցիալական ցանցի էջում։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը արձանագրել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից խոշտանգման և վայրագությունների այլ դեպքեր եւս, դրանք բոլորը հաստագրված են անհրաժեշտ ձևակերպումներով ու ներկայացվում են միջազգային մարմիններին ըստ իրավասության։ Հիշեցնենք, որ օրեր առաջ էլ համացանցում տարածվել էին ադրբեջանցիների կողմից հայ գերիների նվաստացման ու սպանության կադրեր։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը հարցազրույց է տվել ռուսաստանյան կոմերսանտ պարբերականին և անդրադարձել այն հարցին, թե ինչի համար է պայքարում հայկական կողմը մեջբերում եմ։ Հայկական կողմի համար հաղթանակը նշանակում է պահպանել տունը, Ադրբեջանի համար հաղթանակը Ղարաբաղը էթնիկ զտման ենթարկելն է։ Ադրբեջանական կողմի սկզբանե պատրաստ չի եղել հրադադարի։ Նրանք հաշտեցում չեն ուզել, քանի որ մտածում էին, կարող են խնդիրը լուծել ուժի պատերազմի միջոցով։ Այս պատճառով էլ նրանք սեպտեմբերի 27-ին սկսեցին նոր Ղարաբաղյան պատերազմը։ Հայաստանը չայն սկսել, ասել է նախագահը։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը ներկայացվել Թուրքիային ՆԱՏՕ-ից հեռացնելու բանաձև։ Բանաձևում նշվում է, որ մարտական գործողություններում Անկարան բացահայտ ռազմական աջակցություն է տրամադրում Ադրբեջանին։ Անդրադարձ է կատարվել նաև թուրքական F-16 մարտական գործանիչին, որն Ադրբեջանը գործի է դրել ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի ուղությամբ։ Եթե ներկայիս հակամարտության միակ լուծումը Լեռնային Ղարաբաղի ճանաչումն է, ապա պետք չէ հապաղել, այս մասին հայտարարել է Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն։ Բայց քաղաքապետը նաև ասել է, որ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը կարծում է, որ միայն Մինսկի խմբի համանախագահությունը կարող է թույլ տալ վերադառնալ խաղաղության և անվտանգության, այնպես որ ինքը չի ուզում խանգարել։ Հունաստանի հայերը փակել են հույն թուրքական սահմանի անցակետը, նրանք իրենց բողոքն են արտահայտել ընդդեմ Ադրբեջանի և Թուրքիայի։ Ցուցարարները վաղ առավոտյան ավտոշարժումով շարժվել են հույն թուրքական անցակետ, հետո քայլերթով փակել են այն։ Իր քաղաքացիների անվտանգությունը Իրանի կարմիր գիծն է, այս մասին ասվում է Իրանի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Մեջբերում եմ, զինված ուժերը անհրաժեշտ նախազգուշացումները տվել են, մյուս կողմի բացատրությունները լսել են, ասել ենք, որ Իրանի նկատմամբ ցանկացած ոտնձգություն, նույնիսկ եթե սխալմամբ լինի, պատասխանի է արժանանալու։ Ուրբաթ Սիրիայից ավելի քան 1000 վարձկան է ուղարկվել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի, այս մասին ՌԻԱ Նովոստին հայտնել է տեղեկացված աղբյուրը մեջբերում է։ Անցյալ ուրբաթ ավելի քան 1000 գրոհային է ուղարկվել Լեռնային Ղարաբաղում կռվելու և մոտ օրերին էլ ևս մի խմբականակ է պատրաստվում ուղարկվել, ասել է գործակալության զրուցակիցը։ Թուրք-ադրբեջանական ագրեսիայի հետևանքով 24000 աշակերտ չի հաճախում դպրոց, տեղեկացնում է Հայկական միասնական տեղեկատվական հարթակը։
Եվրոպայում նոր սահմանափակումներ են մտցվում այն բանից հետո, ինչ COVID-19-ի հետևանքով զոհերի թիվը գերազանցել է 250,000-ը։ Բելգիայում հոկտեմբերի 19-ին սահմանել են համընդհանուր պարետային ժամ, Շվեյցարիայում պարտադիր են դարձրել փակ տարածքներում դիմակների կրումը և արգելել են 15 հոգուց ավելի հավաքները։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն էլ հայտարարել է երկրի մի շարք քաղաքներում պարետային ժամ սահմանելու մասին, այդ թվում մայրաքաղաք Փարիզում։ Ծանրու համար մարտեր են հատկապես հարավում, տեղեկացրել է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Հակառակորդի կորուստների վերաբերյալ վերջին տվյալներով հոծվել է ադրբեջանական զինված ուժերի ևս 9 անօդաչու թռչող սարք, 12 միավոր զրահատեխնիկա։ Ադրբեջանցի զինծառայողներից ու Սիրիայից բերված վարձկաններից ևս 150 զոհ կա։ Լոս Անջելեսից Հայաստան ուղևորված ամերիկահայերի հավաքած մարդասիրական բեռը տեղափոխող Qatar Airways-ի ինքնաթիռը արդեն ժամանել է Հայաստան։ Հայաստան համահայկական հիմնադրամի տնօրեն Հայկակ Արշամյանը հայտնել է, որ Միացյալ Նահանգների արևմտյան ափից տեղափոխումը կազմակերպել էր Armenia Fund-ը։ Բեռը եկել է Հայաստան համահայկական հիմնադրամին։ Ծաղկի շուկայում արձանագրվել է գների որոշակի նվազում, տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովից տեղեկացնում են, որ իրականացվում է ամենօրյա խիստ վերահսկողություն, ինչպես մեծածախ շուկաներում, այնպես էլ մանրածախ առևտրի կետերում։ Դատարանում Գագիկ Ծառուկյանի խափանման միջոց կալանավորումը գրավով փոխարինելու պաշտպանների միջնորդության քննարկումը հետաձգվել է։ Ծառուկյանի փաստաբանները հայտնել են, որ դատարանը որոշակի փաստաթղթեր է պահանջել։ Պաշտպանները նաև տեղեկացրել են, որ գրավի չափը թողել են դատարանի հայեցողությանը։ Հիշեցնենք, որ Ծառուկյանը կալանավորվել է սեպտեմբերի 25-ին։ Ադրբեջանի դատախազության տարածած հաղորդագրությունը, թե իբր Հայաստանը թիրախավորել է Բաքու Նովորոսիսկ նավթամուղը, բացարձակ սուտ է, իսկ ստերը անգամ մեկնաբանության կարիք չունեն, այս մասին տեղեկացնում է Շուշան Ստեփանյանը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը այսօր անդրադարձել է Արցախյան հակամարտությանը մեջբերումը։ Անհրաժեշտ է դադարեցնել հակամարտության հռետորաբանության հրահրումը և դադարեցնել մարտական գործողությունները։ Հուսով եմ, որ Ղարաբաղում զինադադարի նկատմամբ վերահսկողության մեխանիզմը կհամաձայնեցվի առաջիկա ժամանակում։ Մոսկվան կապի մեջ է Երևանի ու Բաքվի հետ, ասել է Լավրովը։ Ռուսաստան Հայաստան կուսակցությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին կոչ է անում Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ողջ տարածքում հայտարարել և բոլոր միջոցներով պարտադրել ոչ թռիչքային գոտի բոլոր տեսակի թռչող սարքերի համար, ինչը հնարավորություն կտա կանխել պատերազմական հանցագործությունների հետագա ընթացքը և բացառել հումանիտար աղետի հետևանքները։ Կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը հայտնում է, որ նախաձեռնության վերաբերյալ տեղեկացվել են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ երկրներ՝ Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Ռուսաստանի և Չինաստանի դեսպանները կամ գործերի ժամանակավոր հավատարմատարները։ Դատախազությունը Ադրբեջանի զինված ուժերի հանցանքների և ագրեսիայի փաստերով բազմաթիվ քրեական գործեր է հարուցել ահաբեկչությունից մինչև սպանություն։ Այս մասին այսօր հայտնել է Հայաստանի զինվորական դատախազության դատախազ Արշակ Մարտիրոսյանը։ Քրեական գործեր հարուցվել են նաև ագրեսիվ պատերազմ վարելու, միջազգային մարդասիրական իրավունքը խախտելու, ենթականներին անօրինական հրամաններ արձակելու և վարձկանների ներգրավելու հատկանիշներով։ Սյունիքում իրականացվող պաշտպանական աշխատանքները կհամակարգի գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը, որը ոչ վաղ անցյալում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետն էր։ Այսօր Դավթյանը և Սյունիքի մարզպետ Հունան Պողոսյանը հանդիպել են լրատվամիջոցների հետ և կարևորել հանրության բոլոր խավերի իշխանության օղակների, լրատվամիջոցների համագործակցությունն ու մեկտեղված աշխատանքը։ Հայաստան համահայկական հիմնադրամին հանգանակված գումարների ընդհանուր չափը անցել է 130 միլիոն դոլարը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը այսօր փակ հանդիպում է ունենալու, որի ժամանակ խորհրդի անդամ պետությունները քննարկելու են Լեռնային Ղարաբաղի իրավիճակը։ Քննարկումը նախաձեռնել են ԵԱՀԿ Մինսկի խմբում համանախագահող 3 երկրները՝ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները և Ֆրանսիան։ Հայաստանի նախագահը պատասխաններ է ակնկալում ՆԱՏՕ-ից Լեռնային Ղարաբաղի պատերազմին Թուրքիայի ներգրավման առնչությամբ։ Արմեն Սարգսյանը ասում է, որ պատրաստ է մեկնել Բրյուսել Կովկասում Անկարայի գործողությունների շուրջ տրանսատլանտյան դաշինքին դեմարդեմ ասելու և Եվրամիությանը նախազգուշացնելու այն սպառնալիքների մասին, որ դրանք ներկայացնում են դաշինքի անվտանգության համար։ Պոլիտիկոյին տված հարցազրույցում նախագահ Արմեն Սարգսյանը ասել է հետևյալը. «Եթե գնամ Բրյուսել, կցանկանամ խոսել ՆԱՏՕ-ի ղեկավարության հետ, թե ինչով է պայմանավորված այս շատ տարօրինակ իրավիճակը, երբ ՆԱՏՕ-ի լիիրա անդամ Թուրքիան ներքաշվում է մի պատերազմի մեջ, որը ոչ մի կապ չունի ՆԱՏՕ-ի հետ։ Ինչպես է պատահում, որ ՆԱՏՕ-ի անդամը գործում է այդքան ազատ, իսկ ՆԱՏՕ-ն ոչինչ չի ձեռնարկում։ Արդյոք սա նշանակում է, որ ՆԱՏՕ-ն նրա առաջ կանաչ լույս է վառել»։
Մարդու իրավունքների Սիրիական կենտրոնը հայտնում է, որ թուրքական կառավարությունը Սիրիայից վարձկանների նոր խմբականակ է տեղափոխել Ադրբեջան։ Վերջին խմբականակում ընդգրկված են եղել ավելի քան 400 զինյալներ Սուլթան Մուրադ Ալ-Համզա դիվիզիաներից եւ այլ խմբավորումներից, որոնք ավելի վաղ պիտի ուղարկվեին Ադրբեջան, սակայն Թուրքիայի կողմից Սիրիացի վարձկանների տեղափոխումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի ժամանակավորապես դադարեցվել է հրադադարի շուրջ համաձայնության պատճառով։ Արտաքին գործերի նախարար Զորապնացականյանը հեռախոսազրույց է ունեցել Էստոնիայի արտաքին գործերի նախարար Ուրմաս Ռեյնսալուի հետ։ Նախարար Մնացականյանն իր էստոնացի գործընկերոջը իրազեկել է Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծված լայնամասշտաբ պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակի, արտական գործողությունների ընթացքում Ադրբեջանի կողմից իրականացվող պատերազմի հանցագործությունների մասին։ Կույր մի եղեք, դադարեցրեք ցեղասպանությունը, ճանաչեք Արցախը։ Այսպիսի պաստառներով այսօր բողոքի ակցիայի իրականացվել ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակի առջև։ Ակցիայի մասնակիցները պահանջել են դադարեցնել պատերազմը եւ բարձրաձայնել այն բոլոր հանցագործությունների մասին, որոնք Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից կատարվել եւ կատարվում են Արցախում։ Այնուհետեւ ցուցարարները երթով շարժվել են դեպի Հայաստանում Եվրամիության ներկայացուցչություն եւ ցույցը շարունակել են նաեւ այնտեղ։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը հրապարակել է Արցախյան մարտերի ժամանակ զոհված եւս 15 զինծառայողի եւ 4 կամավորականի անուններ, զոհերի ընդհանուր թիվը ավելի քան 700-ը։ Ադրբեջանական բանակը հերթական բարձրաստիճան սպային է կորցրել։ Մարտական գործողություններում մահացել է ծանր հրետանային բրիգադի շտաբի պետ փոխգնդապետ Զաուր Հուսեյնօղլի Ջաֆարովը։ Պաշտոնապես, սակայն, ադրբեջանական կողմը այս մասին չի հաղորդում։ Ռուսաստանը Թուրքիայի հետ շփումների ժամանակ բարձրացնում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում Սիրիայից ու Լիբիայից վարձկանների տեղափոխման հարցը։ Այս մասին լրագրողներին հայտնել է Մերձավոր Արևելքի և Աֆրիկայի պետությունների հարցերով Ռուսաստանի նախագահի հատուկ ներկայացուցիչ փոխարտգործնախարար Միխայել Բոգդանովը։ Այս հակամարտության համատեքստում բարձրացվում է վիճելի տարածքներում մարդու իրավունքների ապահովման ավելի լայն խնդիրը։ Դրանք Եվրախորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեյչինովիչ Բուրիչի խոսքերն են։ Նա նշել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը Եվրախորհրդի առաջ իրենց տարածքներում մարդու իրավունքների պաշտպանության, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման վերաբերյալ պարտավորություններ ունեն։ Գյումրիի ավիամոդելային խմբակը իրականացնում է անմիջական եւ ավտոմատ ղեկավարվող թռչող սարքերի անօթաչու թռչող սարքերի կառավարման արագացված դասընթացներ։ Դասընթացները ամեն օր են 2-3 հերթափոխով։ Սկզբում կազմակերպիչները դասընթացը նախատեսել էին 20 ուսանողի համար, բայց այլ կազմակերպություններ էլ միացան ու հիմա 1400-1500 ուսանող կա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատրաստակամություն է հայտնել Մոսկվա մեկնել Լեռնային Ղարաբաղի հարցով բանակցությունների նպատակով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպման համար։ 10-ին տված հարցազրույցում նա ասել է. Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը պետք է լուծվի բացառապես խաղաղ ճանապարհով։ Դա մեր դիրքորոշումն է։ Ցավոք, Ադրբեջանը համաձայն չէ այդ տեսակետին և ես պատրաստ եմ շարունակել գործադրել անհրաժեշտ բոլոր ջանքերը նման արդյունքի հասնելու համար, այդ թվում մեկնել, հանդիպել, խոսել։ Փաշինյանը միաժամանակ նշել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը պետք է հիմնվի փոխզիջումների վրա, ոչ թե կողմերից մեկի կապիտուլյացիայի, այլ փոխզիջման, ընդգծել է Հայաստանի վարչապետը։ Իր հերթին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը 10-ին տված հարցազրույցում հայտարարել է, թե նույնպես պատրաստ է նման հանդիպման ցանկացած վայրում, սակայն կլինի այդպիսի հանդիպում, թե ոչ, առայժմ հայտնի չէ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել անվտանգության խորհրդի արտահերթ նիստ, քննարկվել են ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը և հակառակորդին հակազդելու ուղղությամբ իրականացվող քայլերը։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի կողմից ճշտված տեղեկություններով հոկտեմբերի 17-ին Ադրբեջանի կողմից Մարտունի քաղաքի երթիռակոծության հետևանքով սպանվել է 65-ամյա Վլադիմիր Միրզոյանը, իսկ 42-ամյա Գևորգ Վարդանյանը ստացել է մարմնական վնասվածքներ։ Ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը դիմել է Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոին Արցախի Հանրապետության ճանաչման գործընթաց Փարիզի քաղաքային խորհրդի կողմից օր առաջ նախաձեռնելու խնդրանքով։ Հոկտեմբերի 19-ին Հայաստանի ազգային ժողովի նախագահի տեղակալ Ալեն Սիմոնյանի նախագահությամբ տեղի է ունեցել ազգային ժողովի խորհրդի արտահերթ նիստ։ Խորհրդի որոշմամբ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի պաշտոնում թեկնածուների ընտրության համար ձևավորվող մրցութային խորհրդի անդամ է նշանակվել Հայաստանի ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Հերիքնազ Տիգրանյանը։
Հայաստանի կառավարությունում ընդնանում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի փակ հանդիպումը արտախորհրդարանական ուժերի հետ։ Այս հանդիպմանը ևս մասնակցում են այն ուժերը, որոնք մասնակցում էին նախորդ հոկտեմբերի 12-ի հանդիպմանը։ Հայաստանի հանրապետական կուսակցություն, հայ հեղափոխական դաշնակցություն, ժառանգություն, հանրապետություն, սասնացրեր, հանուն հանրապետության, քաղաքացու որոշում, հայազգային կոնգրես և մի քանի այլ ուժեր։ Ավելենք, որ նշված ցուցակից հայ հեղափոխական դաշնակցությունը և հանրապետական կուսակցությունը, ինչպես նաև ժառանգությունը, անցած շաբաթը կառավարությունից պահանջել էին ստեղծել ռազմաքաղաքական հարցերի օպերատիվ կառավարման շտաբ պետական հատուկ մարմին, օշտելով նրան որոշումներ ընդունելու օպերատիվ գործողություններ ծրագրելու և համակարգելու իրավասություններով ու դրանում ներգրավել Հայաստանի և Արցախի նախկին ու գործող նախագահներին, վարչապետներին, պաշտպանության և արտաքին գործերի նախարարներին, ռազմական և քաղաքական փորձառություն ունեցող այլ անձանց։ Զոհվել է ռեժիսոր Ջիվան Ավետիսյանի «Թևանիկ» ֆիլմի «Թևանիկի» դերակատար Հովանես Խոդերյանը։ Ղարաբաղյան ազատամարտի մասին պատմող «Թևանիկը» մեծ էկրան է բարձրացել 2014 թվականին։ Արցախի մարտական գործողությունների ընթացքում քաջաբար զոհվել է Հայաստանի ձյուդոյի ֆեդերացիայի Հայաստանի երիտասարդների հավաքականի անդամ Գոր Սարգսյանը, հաղորդում է կազմակերպության մամուլի ծառայությունը։ Հայկական կողմը մի է դիմել կապված տարբեր տեսանյութերի հետ, որոնցում հստակ երևում են ռազմագերիների կամ հայական գնդակահարությունների, դիակների նկատմամբ վատ վերաբերմունքի, գլխատումների և այլ դրվագներ, որոնք սարսափելի են և մարդասիրական իրավունքի, մարդու իրավունքների տեսանկյունից ուղղակի անընդունելի են։ Մեջբերում եմ, դիմել ենք մարդու իրավունքների Եվրոպական դատարան կիրառված միջանկյալ միջոցի շրջանակները ընդլայնելու խնդրանքով, որպեսզի այն ոչ միայն քաղաքացիական բնակչության, քաղաքացիական օբյեկտների ու քաղաքացիական բնակավայրերի թիրախավորմանը վերաբերի, այլ նաև վերաբերի ադրբեջանական իշխանությունների վերահսկողության ներքո հայտնված ցանկացած անձի անվտանգության ապահովման հարցին, հայտնել է Կիրակոսյանը։ Հազար խոշոր հարկատունները հունվար-սեպտեմբերին վճարել են շուրջ 721 միլիարդ 397 միլիոն դրամ հարկ պետական եկամուտների տվյալներով, միլիոն դրամ հարկ պետական եկամուտների կոմիտեի տվյալներով նախորդ տարվա նույն ժամանակահատվածում հազար խոշոր հարկատունները միասին վճարել էին շուրջ 764 միլիարդ 558 միլիոն դրամ հարկ, այսինքն այս տարի նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ հազար խոշոր հարկատունների կողմից վճարված հարկերը նվազել են շուրջ 43 միլիարդ 161 միլիոն դրամով կամ 5.6%-ով։